Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն մեր Գեղարքունիքի մարզի, մեր քույրերին եւ եղբայրներին, մեր ողջույնը, մեր շնորհակալությունը, մեր խոնարհումը ձեզ, շատ շատ ապրեք, լավ ընդունելության, մեզ լավ դիմավորելու, այս ամբողջ ընթացքում ձեր գործուն, մասնակցության եւ շարժմանը աջակցության համար մեր խորին շնորհակալությունը ձեզ, սիրելի հայրենակիցներ ջան։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը ստեղծվել է սրբազան հոր առաջնորդությամբ եւ գլխավորությամբ, եւ մենք Տավուշում նախաձեռնում ենք այս շարժումը սրբազան հոր հետ։ Միշտ խոսում ենք, որ այս շարժումը նաեւ Գեղարքունիքի համար է։ Այն արհավիրքը, այն խնդիրները, որոնք որ կան Տավուշի մարզում, ձեզ քաջածանոթ են, որովհետև այս իշխանությունների վարած հակահայ քաղաքականության արդյունքում Գեղարքունիքի մարզը դարձել է սահմանապահ, սահմանամերձ մարզ, եւ այն ամեն ինչ, ինչ որ կատարվում է Տավուշում, եւ Տշնամին եկել եւ մեր գյուղերը Կիրանց, Ոսկեպար, Բաղանից գյուղերի մերձակայքում հաստատվել է, եւ այսօր Կիրանց գյուղը կիսվել է երկու մասի, դուք ցանոթ եք այս ամբողջ ընթացքում, այդ ամբողջ արհավիրքին, դժբախտություններին, դժվարություններին։ Անձապ մենք էլ բազմաթիվ անգամներ այցելել ենք այս տարածաշրջան, գնահատել, բարձրացրել այդ բոլոր խնդիրներն ու հարցերը եւ նաեւ լուծումներ առաջարկել, բայց այս իշխանությունները այնքան ապիկար են, այնքան ապաշնոր են, որ որևէ մի ձև չեն կարող պաշտպանել ոչ Տավուշի անվտանգությունը, ոչ Գեղարքունիքի մարզի մեր հայրենակիցների անվտանգությունը։ Իրենք մի բան գիտեն, այդ մեկ բանը հետեւյալն է. մեզնից ինչ որ կուզի Տշնամին, մենք պետք է հուլ ու հնազանդ կատարենք այդ բոլոր պահանջները, եւ որևէ մի սահման չկա, եւ որևէ մի կետ չկա, որ ավարտվեն Ադրբեջանի պահանջները, եւ որևէ մի կետ չկա, որով որ այս իշխանությունները ասեն, սա մեր կարմիր գիստ է, սրանից այն կողմ էլ մենք հայրենիք եւ մեր տարածքից, մեր հողից, մեր ջրից տալու որևիցե մի բան չունենք։ Մենք բազմաթիվ անգամներ նայել ենք իրենց աչքերի մեջ, ուղիղ այդ հարցը տվել ենք, ասենք որևիցե մի խնդիր չկա Տավուշի մարզի հետ կապված, մենք որևէ մի տարածք չենք պատրաստում զիջել Տշնամուն, բայց անցել են օրեր եւ մենք համոզվել ենք, որ այդ քաղաքականությունը պլանավորված, կազմակերպված, ամիսներով, տարիներով իրենք օրն ու ժամն են իմացել, որը որ ժամի որ պետք է հանձնվեն մեր հայրենիքի այս կամ այն հատվածը։ Մենք այստեղ գալու ճանապարհին խոսում ենք, որ երկար տարիներ այս ճանապարհը մեզ համար եղել է ուրախության, հպարտության ճանապարհ, մեր հայրենի Արցախ տանող ճանապարհ։ Այսօր ցավոք սրտի այդ ճանապարհը փակված է, ու այդ ճանապարհը փակված է էլի իրենց պատճառով, էլի իրենց, այսպես ասած, շնորհիվ։ Եվ այսօր էլ, երբ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը ուղևորվում է եւ գալիս է Գեղարքունիքի մարզ, ես մի երկու արձանագրում պետք է անեմ, շատ երկար ձեզ չեմ ձանձրացնի։ Ուրեմն իշխանական համակարգը, վախերի մեջ ապրող, ամեն օր բունկերներից դուրս չեկող եւ ուզում են ապացուցել, որ իբր ամեն ինչ նորմալ է, մի հատ գնացին անտառում հեծանիվ քշեցին, մեկ էլ այսօր նորից էլի բեմականացված շուտ ծրագիր արեցին, մի երկու կադր ստացան, որ հեծանիվով մարդամեկը գործի է գնում, այդ կադրերը նաեւ փորձել են ստանալ Տավուշի մարզում, եւ դալիշներում մի քանի հոգի մարդ էին հավաքում ցույց տալու համար, որ մարդիկ ինչքան ուրախ են, որ սահմանազատման ու սահմանագծման գործընթաց է գնում, եւ ինչքան երջանիկ են, որ իրենց գյուղերը կիսվում են, այսինքն սրանց կեղծիքը չափ ու սահման չունի։ Եվ գալով այսօրվա թեմային, այստեղ մի մարդ պետք կա, որը որ ժամանակին խոպան չի երես մարդը, հետո որ այդ մարդկանց վերաբերյալ որոշում կայացվեց եւ մտան այդ մարդկանց գրպանը, եկել են եւ բողոքող մարդկանց ծնում են, ասում են, ես ինչ եք եկել հավաքվել, որ հիմա ես խոպան չի մարզպետը, որոշելա որ այս մարզում պետքա այս պայքարին մարդիկ չմիանա եւ չմասնակցեն, ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, հաստատ այս շարժումը հաջողելու է եւ դու վերադառնալու ես քու գործի, քու գործի։
միչև այդ ով իչ գործի եղել է վերադառնալու այդ դրան եւ ես հայրենիքը քո որ դուքարը չէ որ դու որոշես ով պետք է մասնակցի ով պետք է գա երթի ով պետք է ուրեմն այս մարդը որոշել է որ պետք է մանկավարժի բարձր գիտելիքներով օժտված արժանապատիվ Խնդրում եմ նաև ծափարեք այդ մարդկանց, որոնք որ ուսուցիչների, պետական համակարգի մեր սիրելի աշխատողներին խելք սովորացնի, թե ինչն իրենց համար ճիշտ է, ինչը սխալը։ Ուրեմն այս մարդիկ հայրենիք են հանձնել, միապես սպառնում են մարդկանց, որ հանկարծ չմասնակցեք։ Բայց ի պատիվ մեր արժանապատիվ քաղաքացիների ես բազմաթիվ մարդկանց տեսա, որոնք եկան, ողջունեցին ու ասացին, մեր հայրենիքից թաղ մեզ համար ոչինչ գոյություն չունի։ Ասալով այդ սպառնալիքներին եկել են մասնակցում են ու շարունակելու են մասնակցել եւ վերջնական հաղթանակներ տորել մեզ հետ ու ես նաեւ ուզում եմ նաեւ իրենց անունից ես ասել այս իշխանություն կոչեցյալներին ուրեմն նորից ու նորից կրկնում եմ ձեզ այդ բոլոր ապօրինությունները մենք մեր մոտ արձանագրում ենք գալու է պատասխան տալու ժամանակը եւ այդ պատասխան տալու ժամանակը հեռու չէ Եվ նորից էլի կոչս հորդորս բոլոր նման տիպի պետական պաշտոնյաններին։ Մենք գիտենք, որ դուք այդպիսի ոչով գործում եք, որովհետև շատ-շատ խնդիրների առաջ են նաև ձեզ դնում վերին այդ օղակներից եւ նաև ջղաձգումներ կան ամենաբարձր մակարդակում, բայց նորից էլի պահանջում ենք ձեզ հանցագից չդառնալ ապօրինի ռեժիմին։ Հանցագից չդառնալ Հայ ժողովուրդը, հայ մարդը բարձր գիտակցական զգա ունի, գիտակցություն ունի եւ ինքն է որոշում իր անելիքները։ Եվ մեկ անգամ եւս ուզում եմ նաեւ իմ շնորհակալությունը հայտնել ձեզ բոլորիդ մասնակցության համար եւ բոլորիդ կոչ անել ամսի 9-ին սիրելի Գեղարքունիքի մարզի մեր հայրենակիցներ ջան։ Պայքարը շարունակվում է, պայքարը նոր ուժ ու նոր էներգետիկա է ստանում եւ նաեւ ես հասկաց անգամ չունեմ, որ ամսի 9-ին ժամը 6:30-ից բոլորը դինելու եք հանրապետության հրապարակում։ Մենք այլընտրանք չունենք։ Մենք այս պայքարը հաջողելու ենք ձեզ հետ միասին, բազմահազար մեր արժանապատիվ քաղաքացիների հետ միասին։ Դուք տեսնում եք ինչ հրաշալի մտքերտ է մեր մեջ։ Տարբեր քաղաքական ուժեր, տարբեր հասարակական կազմակերպություններ, ձերք ձերքի տված, իրար հետ օգնելով մեկը մյուսին, այն շարժումը առաջ են տանելու եւ հասնելու են իր տրամաբանական հանգրվանին։ Շնորհակալություն ձեզ, լավ մնացեք, ամուր եղեք, միչև վերջ։